Երեկոյան ժամը 18:00-ից թատերական հրապարակում ցուցարարները կրկին հավաքվել են։ Նրանց միացել են ոստիկանության կողմից բերման ենթարկված անձին։ Ցուցարարները բարձր երաժշտության ներքո երգել, պարել ու գնդակ են խաղացել։ Թե որն է լինելու հաջորդ քայլը ցուցարարները չեն ներկայացրել, բայց հայտարարել են, որ բողոքի ակցիան շարունակվելու է։ Հիմա այստեղ բոլորը խելացի մարդիկ են, իրենք կորոշեն, իրենք ինքնակազմակերպեն։ Հիմա ինքնակազմակերպման այս ամբողջ գաղափարախոսությունը ինքնակազմակերպումն է։ Խաղաղ ինքնակազմակերպումն է։ Եվ ամեն մարդ ինքն է որոշում իր շրջապատի հետ ինչպես ինքնակազմակերպի։ Ինչքան հասկացել եմ, նստածույցը այս իրավիճակում չցանկացվող դեպքերից է, տարբերակներից է, քանի որ երեք ինչպես տեսակ դուք գիշերը մնացած մի խումբ անձինք, ովքեր որևէ առնչություն չունեն քաղաքացիական անհնազանդության եւ որևէ այս գործողության հետ, իրենք ընդամենը արեցին խուլիգանություն եւ կարծում եմ, որ ոստիկանությունը այդ խուլիգանությանը համապատասխան քննադատական կդա եւ այդ խուլիգանություն արած անձինք համապատասխան պատիժ կկրեն, այսինքն ոստիկանությունը ոչ թե խաղաղ ցուցարարների կամ երթերի միտինգների մասնակիցների նկատմամբ կկիրառի իր ոչ համաչափ եւ ապօրինի ուժը, այլ թա կլինի այն ցուցարար կոչվածների նկատմամբ, որոնք հանիրավի եւ ապօրինի սադրանքներ էին կազմակերպում։